Արդյոք Արցախում հերթական սրմանը զուգեր խմորումներ են տարածաշրջանում, այս հարցերը դրանց կապը մեզ հետ կքննարկենք տարածաշրջանի հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանի հետ. Պարոն Պետրոսյան, շնորհակալ եմ, որ եկել եք մեր զրույցի ելակետ համարենք ահազանգերը Երևանում ռումբերի տեղադրման մասին, դրանք նախկինում հատուկենտ էին լինում որում որոշ տեղերում, հիմա շատ ավելի մասայական են դարձել և մի քանի օրը մեկ մետրոյում, տարբեր օբյեկտներում ահազանգեր են լինում, կահավարկած, որ դա ադրբեջանցիներն են անում, բայց ինչպես առհասարակ ստուգել, դա ադրբեջանցիներն են և ինչ անել դրա հետ։ Շնորհակալ եմ հրավերի համար, ակնհայտ է, որ այս ահազանգերի հետ կապված կա միտում Հայաստանի Հանրապետությունը մի կողմից հանրային կյանք հապակայունացնելու պետական կառավարման համակարգի աշխատանքը ուրեմն աղավաղելու, մյուս կողմից շատ ավելի խորքային մեր հասարակության անընդհատ անհանգստության, վախի, սարսափի մթնոլորտում պահելու, հա, և նման նպատակային անգամ համակարգված գործողությունները վստահաբար թույլ են տալիս պնդելու, որ այս ուղեգծի հետևում գործում է ինչ-որ խմբավորում, խումբ, նպատակ հստակ քաղաքականություն իրականացնող խումբ։ Հիմա թե երկրի ներսում է, թե երկրից դուրս է, ես կարծեմ անգամ չեմ էլ ուզում մտածել, որ այդ խումբը երկրի ներսում է գործում, հա։ Բնականաբար ավելի շատ հակված եմ, որ մեր արտաքին ճշնամիներն են օգտվում մեր իրավիճակից, հատկապես պատերազմից հետո, այսպես պերմանենտ վերականգնման բոլոր փորձերը ըստ էության ապարդյուն են անցնում, ներհասարակական հակասությունները աստիճանաբար գնում են դեպի ավելի խորացում, քան որ պետք է հակառակը լիներ, այսինքն այս ամբողջ իրավիճակի ֆոնին էլ մի հատ արտաքին նման կարծես թե գրոհ են իրականացնում, որպեսզի ամեն կերպ բացառեն, ձախողեն, որպեսզի մեր ներհասարակական, ներպետական վերականգնման պրոցեսը ի վերջո որոշակի հաջողություն ունենա։ Իհարկե շատ մտահոգիչ է և ես կարծում, որ որքան հնարավոր է շուտ համապատասխան կառույցները, որոնք պատասխանատու են այդ ահազանգերի ստուգման հետ կապված, պետք է որոշակի ուրեմն քայլ անեն հասարակության իրազեկելու, որտեղ մենք ակնհայտ է գործ ունենք հոգեբանական, քարոշչական, տեղեկատվական լրջագույն գրոհի մեր պետության դեմ, մեր հասարակության դեմ, և մշտապես ինչպես միշտ մենք, նաև դուք էլ ժամանակին աշխատել եք այդ ոլորտում, տեղեկատվական անվտանգությունը այսօր 21-րդ դարում ամբողջ աշխարհի համար և հատկապես մեր նման երկրների համար, որոնք ունեն նաև արտաքին մարտահրավերներ, ամենաառաջնային ուրեմն քաղաքական անվտանգային ուղեգծերից է, որը արդեն իսկ պետք է մշակված լիներ, և այդ գրողների եթե ոչ կանխման, ապա գոնե հանրային իրազեկման մասով մենք արդեն պետք է ունենայինք որոշակի գոնե առաջանցիկ քայլեր։ Ասեք, փաստացի գրող է արվում Հայաստանի, նույնիսկ կարելի է բրենդի նման անվանել, այն որ Հայաստանը ընկալվում է որպես գոնե ներքին անվտանգ պետություն, այսինքն այսեղ ահաբեկչություններ տեղի չեն ունենում։ Անվտանգության առումով, տուրիզմի առումով մենք նկատել ենք, որ վերջին շրջանում տուրիզմի առումով այնուամենայնիվ զգալի աճ կա, չնայած պատերազմին, չնայած տարբեր այլ խնդիրներին, անվտանգային մարտահրավերներին, որին դեռևս բախվում է մեր երկիրը, այնուամենայնիվ դա էլ կա, այսինքն փորձի առումով կրկնում եմ, որևէ կերպ թույլ չտալ, որպեսզի Հայաստանը փորձի շնչել այս արտաքին լրջագույն խնդիրների համատեքստում։ Այսինքն ես դրա համար եմ հակված նրան, որ սա ակնհայտ թշնամական ուղեգից է, այսինքն մեր թշնամիները օգտվում են այն իրավիճակից, որ մենք ըստ էության պատերազմից հետո դեռևս գետնված վիճակում ենք և չեն թույլ տալիս, որպեսզի որևէ կերպ ոտքի կանգնենք, այսինքն սա նպատակաուղված քաղաքականություն է, երկրի ներսում նման ուրեմն իրավիճակներ հրահրելով արտաքին խնդիրների հետ կապված տեսնում ենք,
չի դադարում անընդհատ մարտահրավերը սպառնալիքը մի կողմից Արցախի տարածքների նկատմամբ, Արցախահայության նկատմամբ, մյուս կողմից անգամ Հայաստանի Հանրապետության առանձին շրջանների նկատմամբ, այսինքն ես ավելի շատ հակված եմ որ պերմանենտ զարգացող ուրեմն մեր դեմ, մեր պետականության դեմ իրականացող արտաքին թշնամական քաղաքականություն իրականացում։ Միաժամանակ տեսնում ենք, որ Ադրբեջանից նաև պաշտոնական մակարդակում, Ալիևի մակարդակում պարբերաբար սպառնալիքներ են հնչում ոչ միայն Արցախի հայերի նկատմամբ, այլ նաև Հայաստանի Հանրապետության նկատմամբ, ընդհանրապես հայերի նկատմամբ։ Այս դեպքում կան լծակներ Ադրբեջանի վրա որևէ կերպ ազդելու, ցույց տալու, որ դա ահաբեկչական պետություն է այս տեղյան, այսինքն ահաբեկում է մարդկանց։ Թե լծակները դրանք եղել են մշտապես չեն էլ փոխվել մեր պարագայում, որտեվ թիմեք լծակը պետք է լիներ ուժը, որը ցավոք սրտի այսօր չունենք և չեն կարողանում ուժով դիմակայել թշնամու նման քայլերին, գործողություններ։ Մյուսը իհարկե հրետորաբանությունն է և տարբեր միջազգային կառույցներում մեր իրավունքներն առաջ մղել և թշնամու ուրեմն հակահայկական, ակնհայտ հակահայկական ագրեսիվ հավակնոտ թշնամական դրսևորումները մատնանշել է։ Դա տարբեր միջազգային ակցիաներն են, ինչու ոչ նաև դատարանները և այլն, հա, մարդու իրավունքների հետ կապված միջազգային կառույցներ, այսինքն գործիքակազմն առկա է, բայց ցավոք սրտի, այսինքն չենք հասցնում նաև այդ ուղղությամբ առարկայական քայլեր իրականացնել։ Տեսեք, պարզ օրինակ ձեզ նշեմ, Ալևի վերջին զրույցը, հարցազրույցը, որի ընթացքում նաև խոսեց, հերթական անգամ խոսեց Արցախահայերին որևէ կարգավիճակ չտալու տրամադրվածության մասին, դա հստակ կերպով պետք է արժանար մեր գոնե արտաքին ուրեմն գործերի նախարարության արձագանքին, ես որքանով հետևել եմ նման արձագանք չեղավ, որն է պատճառը, որովհետև զբաղված ենք ներքին խնդիրներով, հա, այսինքն մենք տեսնում ենք, որ սա էլ ընդհանուր իրավիճակային համատեքստում պետք է գնահատել։ Երկրի ներսում միշտ փորձում են այսպես հրահրել անկայուն իրավիճակ, տարբեր խնդիրներ, որպեսզի չկարողանա ռեսուրսները, մեր պես երկիրը սահմանափակ ռեսուրսներով չկարողանա արձագանքել արտաքին մարտահրավերը, իսկ այն ինչ որ հայտարարեց Ալևը, դա վստահաբար արձագանքի արժանի առնվազն հայտարարություն, որտեղ մենք գիտենք, որ առնվազն Հայաստան-Ադրբեջան կարգավորման գործընթացը, Արցախի հետ կապված բանակցություններում կա կարգավիճակ կամ լավ գոնե իրավունքների ապահովման խնդիր, որից պետք է բխել, որը բխեցվել որևէ կարգավիճակից։ Նման կերպ հաստացի մենք տեսնում, որ ադրբեջանական կողմը փորձում է ամեն կերպ ուրեմն ձախողել հայկական կողմի նվազագույն սպասելիքները, ուրեմն Արցախի որևէ կարգավիճակի մասով։ Դրան զուգահեռ էլ տեսնում ենք մեկ այլ նպատակային քաղաքականություն, Արցախի հայաթափումը, եւ այս ամենը կատարում է ցավոք սրտի աշխարհակահական եւ տարածաշրջանային բարենպաստ միջավայրի պայմաններում, երբ ի տարբերություն օրինակ մեզ, մեր հակառակորդները շատ ավելի արդյունավետ կերպով են կարողանում օգտվել եւ փորձել իրենց դեռևս կիսատ մնացած ծրագրերն իրենց ավարտին հասցնել։ Նախկինում Ադրբեջանի դեմ պայքարը նաև դիվանագիտական առումով ներառում էր, օրինակ հայկական կողմ բարբերաբար հիշեցնում էր խավիարային դիվանագիտության մասին, որ Բաքուն կաշառում էր եվրոպական պաշտոնյաների, հայտնի է ադրբեջանական լվացքատուն անունով սկանդալը։ Հիմա կարծես շատերի համար, շատերը անտարբեր են դարձել Ադրբեջանի այս վարքի պահվածքի նկատմամբ, եւ օրինակ եվրոպական կողմը համաձայնությունները ձեռք բերում, Ռուսաստանը համաձայնությունները ձեռք բերում, Իրանը նույնիսկ համաձայնությունները փորձում ձեռք բերել հյուսիսարաֆի թեմայով, նույն տարածաշրջանային իրավիճակով պայմանավորված Հայաստանի օրինակ լռությունը այդպիսի դեպքերում արդյոք համարվում է Հայաստանի համաձայնություն Ալիևի հետ։ Չեմ կարծում, որ համարվում է, կարելի է այդպես գնահատել, նայած թե ով է գնահատում, բայց կարծում այստեղ ավելի շատ իրավիճակն է փոխվել, այսինքն սպասելիքներ կային, որ 2020 թվականի պատերազմից
հետո ավետալի պատերազմից հետո հնարավորություն է տարածաշրջանում այսպես կայունություն, ինչու ոչ նաև խաղաղություն հաստատելու դրսից դա սпасելիք դրսից էլ ներսից էլ մեծ հաշվ հա երևի թե եւ այսպես կոչված այդ խաղաղության դարաշրջանի ռազմավարական մոտեցում կլինի թե քաղաքականությունը նաև որոշակի բաղադրիչներով չնայած իր ան իրատեսականությանը այն ամենայնիվ նաև նման նպատակներ հետապնդում է այսինքն դու չես կարող մի կողմից հայտարել խաղաղության տարաշրջանի մասին բայց մյուս կողմից անընդհատ ուրեմն արձագանքել կամ սրել կոչնա այսինքն ակնհայտ է որ պարտությունից հետո Հայաստանը անընդհատ գնում էր նաև արտաքին քաղաքականության կամ ռետորաբանության մակարդակում առնվազն եթե չասենք զիջել գոնե չսրելու դրամաբանությամբ բայց այն որ ադրբեջանի նման գործելա ոչ թե չի փոխվել այլ շարունակում է նոր շատ ավելի ուժեղ եւ շատ ավելի ընդարձակ դրամաբանությամբ ընդգրկումով դա միանշանակ է եւ ես կարծում որ այնուամենայնիվ պետք է վերադառնալ նախկին գործելավոճին հատկապես արտաքին քաղաքականության ուղղությամբ պետք է հրահանգել բոլոր դիվանագիտական ներկայացությունները միջազգային կազմակերպություններում մեր ներկայացություններին որպեսզի այս ուղեգիցը կրկին վերադառնա որտեղ մենք տեսնում ենք որ այս կրկին քաղաքացիական կայունության գնալու ցանկությունը եւ նպատակը միակողմանի է բացառապես միակողմանի է մեր թշնամիների նպատակները չեն փոխվել եւ այստեղ մեկ խնդիր էլ ունենք ցավոք սրտի մեր ուժերն են ջլատվել եթե նախկինում մենք այս քաղաքական ուղեգիցը տանում ենք սպյուրքի կազմակերպված կառույցների հետ այսպես թե ութի կունքի ապա ներկայում ցավոք սրտի այդ խնդիրն էլ ունենք այսինքն կա մի բան որ թուրքական գերնպատակներից մեկն է այո սփյուռքի մի զգալի կազմակերպված հատվածը եւ պետության միջև ըստեյության ուրեմն անհամաձայնություն պայմանավորված իհարկե քաղաքական դրդապատճառներով որը ցավոք սրտի էլի մեր շահերից չի բխում իսկան պետք է ամբողջովին վերանայվի հա այն իրավիճակը որ այսօր կանք մենք մեզ այնուամենայնիվ մեզ այսօր շատ նոր եւ բովանդակային առումով ոչ պակաս բարդ մարդ առավելներ են սպասում եւ ցավոք սրտի մեր միակ հույսը պետք է դնենք ինքներս մեզ վրա եւ որպես պետություն եւ որպես ազգ հա եւ առանց այդ միաբանության մենք չենք կարող լուծել մեր արջև կանգնած խնդիրները թե հիմա այդ միաբանությունը ինչպես կգոյանա, ինչպես կհասնանա, ես դժվարանում եմ ասել, բայց պետք է գնալ այդ ուղությամբ, որտեղ այլ ընտրանք ստացան չունենք։ Արտաքին որևէ մեծ հաշվով լուրջ աջակցություն չկա, առավելագույնը որ կարող ենք արտաքին այսպես միջավայրում հասնելու ինչ-ինչ հագրգիր դերակատարների հետ հատվածային ինչ որ շահերի համադրումն է, բայց խորքային առումով անգամ այդ համադրումը ուրեմն մեզ չի հանգեցնելու այն իրավիճակին, որ մենք կարողանանք դիմագրավելու մեր թշնամիների սպառնալիքներին։ Արտաքին հատվածի մասին երբ խոսում ենք, գիտենք որ շատ երկրներ, որոնք այստեղ ներկայություն ունեն, ազդեցություն ունեն, զբաղված են Ռուսաստանը պատերազմով, Թուրքիան բոլոր հարևանների հետ հակամարտություններով, Իրանը զբաղված է միջուկային ծրագրով, առհասարակ տարածաշրջանում հայ-ադրբեջանական օրակարգը որքանով է ուշադրության կենտրոնում, որքանով են պետությունները, որոնք պետք է որ հաղագրգռված լինեին այստեղ խնդիրները լուծելու հարցում, որքանով են նրանք ազատ իրենց ժամանակի, իրենց ռեսուրսների առումով այստեղով զբաղվելու համար։ Իրականում հարցը շատ ճիշտ ձևակերպեցի։ Այնքանով, որքանով այս խառը իրավիճակում որևէ կերպ մեր տարածաշրջանում իրավիճակի թեժացումը կարող է ինչ-որ խնդրահարույց կամ խնդիրներ առաջացնել նրանց համար։ Այնուամենայնիվ Ռուսաստանի դաշտությունը օրինակ վերադառնում է այս խնդրին այն ժամանակ, երբ որ ինչ-որ խաղապահների հետ կապված խնդիրներ են առաջանում կամ գոնե
առնվազն գոնե հայկական կողմից ինչ-որ մտահոգություններին հնչեցում եւ այլն։ Սա մեկ, իրանական կողմը, հա, իրանական կողմը այսօր լրջագույն խնդիրներ ունի գոնե իր համար, այսպես թթվածնի նշանակություն ունեցող այդ միջուկային համաձայնագրի վերականգնման գործընթացով է զբաղված մերձարարավելքում շարունակվում են այս երկրի համար լուրջ խնդիրները, եւ վերադառնում է այն ժամանակ, երբ որ զգում է, որ կարող է ուրեմն Հայաստան-Իրան սահմանի հետ կապված կամ դրա ինչպես իրենք են որպես կարմիր գիծ հրճակում դրա փոփոխման հետ կամ վերացման հետ կապված խնդիր առաջանա։ Քանի դեռ կարմիր գծերը ինչի հասնում հարցան, չէ, չէ, իհարկե չէ։ Պարզապես քաղաքական մակարդակում հայտարարում են եւ վերադառնում իրենց խնդիրն, այսինքն իրենց դիրքորոշումը հայտնում են, դիրքավորումը հայտնում են եւ վերադառնում են խնդիրներին։ Արևմուտքին նայենք, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, որոնք մշտապես գոնե զգայուն ազդեցություն ունեցել դարձյալ քաղաքական ռետորաբանության մակարդակից այն կողմ, որպես այդպեսին չեն էլ անցնում, իսկ առարկայական քայլերը, եթե անգամ դրանք թեկուս սիմվոլիկ լինում են, օրինակ Սյունիքի հետ կապվում այցեր, չգիտեմ, ծրագրեր եւ այլն, դրանք բացառապես առաջնահերթ նպատակին հետապնդում, ոչ թե Հայաստանին օգնելու, մեր ժողովրդին օգնելու, անգամ այս Արցախյան հակամարտության շրջանակներում ինչ-որ նոր կամ նախկին մեզ ձեռնտու բանակցային ձևաչափերի հետ կապված առարկայական քայլ կատարելու, այլ Ռուսաստանի դիրքերը թուլացնելու։ Այս աշխարհակահաղակական իրավիճակում նրման լարվածության պայմաններում գուցե եւ օբյեկտիվ է այս ամենը, բայց եւ այնպես պետք է փաստենք այն, որ կա դրա համար, ես ձեր նախորդ հարցին պատասխանելու ասացի, մեր հիմնական միակ ռեսուրսը դիմագրավելու մեր մարտահրավերներին մեր միասնությունն է։ Եվ եթե լիգանք եւ եզրափակենք ձեր հարցին պատասխանած, տեսեք, այստեղ միակ երկիրը, որ զբաղվում է այս հարցով եւ ունի դաշնակից, որն էլ իրեն աջակցում է, առնվազն աջակցում է, դա Ադրբեջանն է։ Դա Ադրբեջանի համար շարունակում է մնալ արտաքին լրջագույն խնդիր, չիրականաց, ամբողջովին չիրականացված ծրագիր, եւ նպատակավորված աշխատում է այս ուղությամբ, ունի Թուրքիայի աջակցությունը, եւ տեսնում ենք, որ այնուամենայնիվ հաջողում, մենք չենք կարող հակառակը պնդել, որ Ադրբեջան չի հաջողում իրականացնել իր ծրագիրը։ Գյուղալ ցավալի, այո, գյուղ առ գյուղ կլինի, շրջան առ շրջան ադրբեջանական կողմը վերադարձում է կամ փորձում է ավարտին հասնել Արցախի հիմնախնդիր այն տրամաբանությամբ, որով իրենք են ցանկան, եւ դրան գումարած իհարկե արդեն Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների նկատմամբ հավակնությունները, որոնք եւս առարկայական փուլ են տեղափոխվում, եւ մոտավորապես իրականացվում է նաեւ միջազգային քարոզչական հարթակներում նույն քաղաքականությունը, որ իրականացվում էր Արցախի նկատմամբ, հա, ընդամենը օրեր առաջ, հիմա էլ թարմ է, այնտեղ նոր կազմակերպություն է ստեղծվել, եթե չեմ սխալվում, արևելյան Ադրբեջանի համայնքի կոչում, թե նման, այսինքն որի նպատակն ինչպես Արցախի դեպքում էր Հայաստանի հարաբերական ինքնիշան տարածքների նկատմամբ արդեն ադրբեջանական պատմական ներկայում էլ ապագային միտված հավակնությունները ամբողջ աշխարհին ցուցաբերել, եթե նայում ենք ինչպեսի կազմով է այդ կազմակերպությունը եւ ինչպեսի առելի ռեսուրսներ կան, տասնյակ պատգամավորներ, պետական աջակցությամբ իհարկե նպատակը կրկնում եմ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների, նայում ես հայտարարությունները Սյունիքի հետ կապված, որն առաջնային է այս պահին, Երևան, ուրեմն Սևան, ավելի հյուսիս Տաուշ, այսինքն բոլոր ուղություններով սկսել են արդեն այդ հոգեբանական, քարոզչական եւ ինչու ոչ նաեւ քաղաքական նոր ուղեգիծը արդեն Հայաստանի Հանրապետության դեմ։ Սյունիքում մեր կարելի ասել բնական դաշնակիցը Իրանն է, որովհետեւ հայտարարում է առնվազն, որ կարմիր գծեր ունի այնտեղ, որքանով է Իրանը առհասարակ կարող միջամտել որևէ դեպքում, անհանգստ, եթե Իրանը զբաղված է նաև իր սեփական խնդիրներով, պատժամիջոցներով, միջուկային ծրագրի առաջ մղմամբ եւ այլն։
Սա այն հարցն է, որին հազիվ թե Հայաստանի Հանրապետության միջով մեկը կարողանա իրական կամ առարկական պատասխան տալ, որտեղ Իրանն էլ բավականաչափ բարդ իրավիճակում է, հա։ Մի բան ակնհայտ է, որ եթե այսօր Իրանը չպայքարի Հայաստան-Իրան սահմանի դեմ ողջ ռեսուրսներով, նաև աջակցելով կամ համադրելով կամ փորձելով աշխատել, համագործակցել Հայաստանի հետ, ապագայում ստիպված է լինելու այդ թուրքական գործոնին դիմագրավել արդեն սեփական սահմանների ներսում։ Տեսեք, մինչև Արցախյան 44-օրյա պատերազմը, նաև Իրանի այս մտահոգությունները սահմանի վերացման բավականաչափ այսպես հեռանկարային են, կանխատեսելի էին ընդամենը, ոչ ավելին։ Պատերազմի նման հետևանքներից հետո, որպես արտաքին անվտանգային մարտահրավեր կարմիր գիծ նշվեց արդեն Հայաստան-Իրան սահմանի անխախտելության խնդիրը, եթե կհիշեք, առաջին անգամ 2021 թվականի հունվարին Իրանի նախկին արտգոսնախարար Մոհամմադ Ջավադ Զարիֆը այստեղ առաջին անգամ բարձրաձայնեց, մինչև այդ մենք չենք լսել, որ որպես կարմիր գիծ այդ մասին խոսվեր, հա, այո, նշվում է, որ տարածաշրջանային երկրների տարածքային ամբողջականությունը կարևոր է, եւ այլն, եւ այլն, հա, անգամ Արցախյան հակամարտությունը, չնայած որ նրանք ռետորաբանության մեջ այլ բան էին ասում, աջակցություն ցուցաբերելով Ադրբեջանին, բայց այդ եղած ստատուս քվոն նրան շահերից էր, որտեղ չկա այդ թուրքական գործոնի ուղիղ սպառնալիք արդեն իրենց սահմանին, ինչը ներկայում արդեն կա, եւ պատահական չէ, որ պատերազմի եւ ընթացքում եւ դրանց անմիջապես հետո հատկապես փորձագիտական գնահատականներում ուղիղ մեղադրանքներ են հնչում Իրանի իշխանությունների հասցեին, որ նրանք չմիջամտեցին, թույլ չտվեցին, որպեսզի Ադրբեջանը Թուրքիա աջակցությամբ նման հաղթանակ տանի։ Հիմա եկանք հասանք արդեն այնպիսի իրավիճակի, որ ուղիղ սպառնալիքի տակ է Հայաստան-Իրան սահմանը։ Հիմա եթե այդ սահմանն էլ վերանա, Իրան ամբողջովին կախվածության մեջ է ընկնելու թուրքական գործոնից, մի կողմից արտաքին աշխարհի հետ կապի ատեսանկյունից դեպի հյուսիս, դեպի արևմուտք, մյուս կողմից իրենց երկրի ներսում եւս, այսինքն հաջորդ թիրախը թուրքական ադրբեջանա-թուրքական տանդեմի վստահաբար դառնալու է արդեն Իրանի հյուսիս-հյուսիս արևմուտքը։ Այս ամենը ես կարծում եմ, որ մենք եթե գնահատենք, վստահաբար նրանք եւս հաշվի են առնում, բայց թե որքանով այդ երկիրը ունակ կլինի դիմագրավելու, որտեղ մենք գիտենք, որ Իրանի դեմ էլ այսօր իրականացվում է շատ լուրջ հիբրիդային պատերազմ, նրա հակառակորդների Իսրայելի կողմից, որոշակյորեն Պարսից սոցիալ-արաբական երկրների կողմից, որոնք գոնե համախոհություն են ցուցաբերում Իսրայելի քաղաքականությանը, եւ իհարկե այս ամենին կա Միացյալ Նահանգների աջակցությունը, իսկ Իրանի մասնատումը, ոնց որ օրինակ մենք ենք, չէ, ծրագրում մինչև այս պատերազմը, եւ այլն, Ադրբեջանի մասնատում, որը տեսականապես, այո, ուրեմն թույլ չէր տա, որպեսզի Ադրբեջանը մեր հանդեպ ունենա հավակնություններ, նույն տրամաբանությամբ աշխատում է այսօր Իսրայելը Իրանի ուղղությամբ, եւ պատե իրավիճակի դեպքում այստեղ իհարկե կա իսրայելա-թուրքական ընդհանուր շահեր, եւ մենք կտեսնենք, որ ենթադրենք, եթե կարողացան հիպոթետիկ եմ ասում, ասյունիքի հարցը լուծել Թուրքիան եւ Ադրբեջանը, արդեն Թուրքիա, Ադրբեջան, Իսրայել որոշ արաբական երկներ գոնե ֆինանսական տեսանկյունից, հա, առելի ջանքեր են գործադրելու Իրանի դեմ, Իրանի մասնատման քաղաքականությունը օրակարգ մղելու առումով։ Այս ամենի համատեքստում ես կդժվարանամ ասել, իրանական կողմը կարողանա 100 պատշաճի դիմագրավել այս խնդրին, թե ոչ, որովհետև նրանց արտաքին հակառակորդներն էլ բավականաչափ զորեղ են, բայց եւ այնպես պետք է մեր կողմից գոնե առնվազն հիմա օգտագործել Իրանի դիրքորոշումը, օգտագործել որոշակյորեն Ռուսաստանի դաշտյան դիրքորոշումը, որքան հնարավոր է այս անկայուն գլոբալ իրավիճակում բացառելու իրավիճակային սրացումները Հայաստանի տարածքում, արդեն թողնելով հնարավոր հետագա պայմանավորություններ ավելի շատ ապագային,
չնայած որ ապագան եւս մշուշոտ է։ Այն դեպքում հույսներս մեզ վրա։ Միանշանակ այլ տարբերակ չկա։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես։ Զրուցում էինք տարածաշրջանի հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանի հետ։